Իմի հայլի ակումբի YouTube-յան էջում, իմ հյուրն է երկապահի նախկին անդամ, կամ երկապահի նախկին անդամ չի լինում, ազատամարտիկ Դավիթ Մկրտչյանը, բարի ձեզ Դավիթ, շնորհակալություն, որ համաձայնեցիք գալ այս զրույցին, քիչ առաջ Տիկին Գյուլնարանը ուղիղ եթերում և իր վրդովմունքը հայտնեց այն բանի հատկապես այսպես ասած զորք ուղարկելուց հետո Ղազախստան Նիկոլի որոշումից հետո, որովհետև ինքը այսպիսով արձանագրեց, որ այդ դեպքերը, այսինքն տերորիստներ են, ահաբեկիչներ են, ավիրողներ են, եւ ինչպես Տոկաևն ասաց, որ ոչ մի երկխոսություն չկա եւ հանդիպելուց միանգամից կրակ բացել, իսկ դու գիտեք, որ մարտի 1-ի, այսպես ասած, եւ կազմակեր հայտնի կազմակերպիչները Լևոն Տեր-Պետրոսյան, Ալիք Արզումանյան, Նիկոլ Փաշինյան, Սասուն Միքայելյան, իրենք բոլորն էին, դա չի թաքցվում փառահեղ հանգիստ գիշեր անցկացրեց Լևոն Տեր-Պետրոսյանը, իսկ Նիկոլ Փաշինյանը հիշում եք նաեւ այդ ձայնագրությունը մինչեւ հիմա Կասոս ցանցերում պատտվում է Ալիք Արզումանյանի Նիկոլ Փաշինյանի եւ այն կոչերը հիշում եք, որ անում էր Նիկոլ Փաշինյանը, թե ինչպես էր գնացեք ղզիկ ոստիկանների վրա, հարցակվեք, ավիրեք եւ այլն եւ այլն։ Պաստորեն, մենք հիմա արձանագրում ենք, որ տեղի է ունեցել խունտայի, բանդայի հանցագործների ահաբեկիչների հարցակում եւ պետք է երախտիկ հասնել, հիմա արդեն շնորհակալություն հայտնել, ներողություն խնդրել Ռոբերտ Քոչարյանից, որովհետեւ ինքը կասեցեց 2008 թվականին թրքահպատակ թուրանական մեծ ծրագրի իրականացումը, որովհետև այստեղ էր սկիզբը դրվում, բայց մենք տեսնում ենք, որ ՀՀՇ-ական թևը, իդեմս Նիկոլ Փաշինյանի և ՀՀՇ-ականների կարողացան 12 տարի երկիրը պատանդի մեջ պահել, մարտի 1-յան պատանդի մեջ պահել և իրենց հաջողեց 2018 թվականի գալ իշխանության, բացի այդ իշխանության կարող, հիմա արդեն հանգիստ կարելի ասել այդ կազմակերպողները, եթե դու գտնում ես, որ այնտեղ ահաբեկիչներ են, բան, այդ կազմակերպողները 10 հոգու, որ ինքը որոշեց, պիտի $70,000 տա, միլիոնի հասնող գումարի մասին է խոսքը, պետք է անմիջապես, օրինակ, Քլոյանը վերադարձնի, որովհետև մեկը ինքը Քլոյանը 10-քանի տարի դա շահարկել է, եթե հիշում եք, անգամ 2 տարի առաջ, 1 տարի առաջ էլ Սեդա Սապարյանի հետ միասին շարվում էին այնտեղ, և իրենց այլանդակ ստախոտ խոսքով փորձում էին դատական այս պրոցեսները, Ռոբերտ Քոչարյանի դատավարությունը, եթե հիշում եք, իրենց միջամտել, խոսել և այլն և այլն, խնդրեմ, ձեր խոսքը։ Տիկին Թովմասյան ջան, ես դե մասամբ եմ համաձայն ձեզ հետ, հիմա կասեմ, որ մասով, այդ գումարների մասով, ես էսի հիմա չի, որ ասում եմ, ես հենց այդ նախագիծ արդեն կար, որ մարտի 1-ի այդ մահացած մարդկանց ուզում են գումար հատկացնել, ես հենց այդ վաղտ եմ ասել, ասեմ ճիշտ է, մարդ է մահացել, ցավում եմ, որ մարդ է մահացել ամեն դեպքում, բայց այդ մահացողները դրանք խուլիգաններ են եղել, հելել են պետության դեմ, դու փաստորեն պետության դեմ հելած խուլիգաններին թոշակ ես նշանակում, ես հանուն ես պետության լիքը մարդիկ գնացել են, զոհվել են, իրանց փող չես տալիս, փող ես տալի պետության դեմ, եթե այնտեղ փող կար տալու, կարմենակ տալ են տալու ոստիկան զոհված ոստիկաններին, որ պաշտպանել են պետությունը, փող կատալու այն ոստիկանին, գնդապետին, ազգանը չեմ հիշում, որ Սասնա ծռերի ժամանակ մինչև վերջի փամփուշը, մինչև վերջի շունչը բոյտվեց անում էր պետության, ա իրանց գումարն ու իրանք են հերոսները, բայց խուլիկանները հելել են, հարձակվել են պետության վրա, ու այդ հարձակման արդյունքում, որի ամենամեծ մեղավորն էլ դու ես, հարձակման արդյունքում զոհվել են, հիմա դու բռնում ես իրանց հերոսացնում ես, ես դա հիմա չի որ ասում եմ, ես դա ասել եմ ինձ սկզբից, ասեմ մարտի 1-ի բոլոր հերը բացի ոստիկաններից, նրանք բոլորը ցավում են, ողորմ իրանց, ոչ մեկի մահը չեմ ցանկանում, բայց նրանք խուլիկաններ են, դու իրանց որպես ինչ ես գումար տալիս, հիմա Նիկոլ Փաշինյանը դեմ է գնում իր սկզբունքին, այսինքն ցույցատրելու ինքը անսկզբունքային մարդ է, վաղուց է ցույց տվել, բայց նաև ստեղ ցույց տվել, որ ինքը ասում էր բնական, այո, պետք է զորք ուղարկել, այո, պետք է մենք կանգնենք Ռուսաստանի կողքը, որտեղ Ռուսաստանի շահերն է, որ բխում է ռուսը մեր անվտանգության երաշխիքն, այստեղ գնում է, այ հիմա գնում է պանթուրքիզմի իրոք ծրագիրն, գնում Թուրքիան դրել էր, չէ, քարտեզը, ու այդ քարտեզի մեջ սա համարյա Ռուսաստանի մի մասներ էր մտնում, իսկ մեզ դա ձեր չի տալիս, լե պատկերացեք, եթե այս ծրագիրը իրականանար Ղազախստանը անցնի Թուրքիայի ազդեցության տակ, Թուրքիան ինչքան էր հզորանում, ընդեղի մեր հայերի վիճակը, այո, ճիշտ է արել այս առումով, պետք է կանգնել Ռուսաստանի կողքը, հապտի կողքը, այս առումով ճիշտ արել, բայց դեղ միած սենց բան կա, բա դու քուսախ կյանքը ժողովուրդ, այդ նույն ձևել դու ես եկի իշխանության, այդ նույն ուժերն ենք էստել բերել իշխանության, որ ասում ես թափթփուկները չեն կարա փոխտ, այդ թափթփուկը հենց դու ես, դու քու սկզբունքը ո՞նն է եղել, որ դու ժողովրդավար
ժողովրդի կողմը, քո համար գերագույն, Նիկոլի համար գերագույն արժեքը ժողովուրդն է, չէ՞։ Ոնց որ իմ համար գերագույն արժեքը հերոսն է, չէ՞։ Ոնց որ հիմա վաղը չեմ ինձ որ կանգնի գիտենակ ես մի հատ հերոսի քրֆում եմ։ Տենց բան չի, հիմա ինքը քրֆեց այդ ժողովրդին։ Դե հիմա դու քո սխալը տընտունի, այո, ընտունի, որ մարտի 1-ի ժամանակ դու ես եղել մեղավորը, հետո ընտունի, չընտունի, փաստերով եք խոսան։ Ռոբերտ Քոչյանը հենց իր օրոք արդարացրել, չէ՞։ Քանի տարի է իշխանությանից, չէ՞, արդեն 4 տարի է, չէ՞։ Արդարացրել, չէ՞, Քոչյանը։ Հիշում եք 18 թվին ձեր մոտից եմ ասել։ Անժելա ջան, հիշեք, 18 թվին հենց ձեր մոտից ասել եմ, ասեմ Ռոբերտ Քոչյանից ներ արդարացնել ու հրաապարակավ ներողություն են խնդրել, որտեղ ինքը պահել է սահմանադրական կարգը։ Ու ասել եմ, այո, Նիկոլ Փաշտյանը ճիշտ ասում, որ էդի արդեն հետո, որ ասում է, բանը բացահայտված է մարտի 1-ը, մարտի 1-ի վրով գործ կա, դատական վճիռ կա, մեղավորն էլ դու ես, համաներմամբ էլ հետո ազատ ես արձակվել, իսկ Ռոբերտ Քոչյանի վրով էլի արդեն բան կա, որ դատարանը իրան արդարացրեց, դատարանը, այսինքն իմ ասածներս էլի եղա, հիմա եթե դու, ես մի բան ու իհարկե համաձայն չեմ էդ էլ խոսամ, մարտի 1-ը այդ ցույցերը ՀՀՇ-ի ու Լևոն Տեր-Պետրոսյանի ասած թեման չշեղենք, Անժելա ջան, ես իրանց մասով համաձայն չեմ, դու գիտեք իմ կարծիքն է, իրանց մասով համաձայն չեմ, ու մարտի 1-ն էլ 2018 թիվ չէ, էդ էլ համաձայն չեմ, այնի ներքաղաքական, հիմա ասեմ, հիմա այնի ներքաղաքական, երկուսի ծրագիրը, չէ, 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 նույնը չէ, այ էդի, այ էդ մենակ էդ համաձայն չեմ ձեր հետ, բայց եթե չշեղվենք, էլի, չէ, Բանթուրքիզներ, չէ, հիմա ասեմ, այս ժամանակ եղել է ներքաղաքական պայքար, որտեղ եղել է 2008 թվին եղել է, մի կողմից, դուք գիտեք 2008-ից հետո ՀՀՇ-ական տական կգար իշխանության, մի բանը չեր անել, Լևոն Տեր-Պետրոսյանը, Պետրոսյանը 10 բանը չեր անել, չէ, եկեք չխոսանք, այդ շեղմեք, այս մայիսիկ մեկը պաշտպանեք, ես ուրիշ բան եմ ասում, 10 տարի հետո Լևոն Տեր-Պետրոսյանը գալիս է իշխանության, էլի բանը բարբարացնում է, Լևոն Տեր-Պետրոսյանն է իշխանության բանը, եթե 10 տարի հետո գալիս Լևոն Տեր-Պետրոսյանը, ասում է, արդյոք այո, ադրբեջանական բանը տարածվել է, դուք դա ոչ մեծ դարձ մնա, Տիկին Թոմասյան, շատ ենք խոսացել եք դրիկնիկում, ես իմ կարծիքն եմ, չէ, ուղղակի ես ձեզ հակառակ ուղղակի, չէ, ես չեմ համեմատում, էլի Տիկին Թովմասյան ջան, ես չեմ համեմատում Լևոն Տեր-Պետրոսյանին, դա ամոթ է համեմատել հաղթած նախագահին կապիտուլանտի հետ, իրոք ամոթ, Լևոն Տեր-Պետրոսյանը իմ համար նույն տենց բան չի արա ինքը, նույն Քոչարյանն է, նույն Սերժն է, իրենք էլ հաղթող նախագաններ են, ոնց որ Վազգեն Մանուկյանը, իրանք իմ համար հաղթած, հա, դա շարունակեք, ի՞նչ է ասածս, հիմա դու Նիկոլ Փաշյան, հասկացա, լավ, մարդ ես, կարող ես արդեն ընդունես, որ ինքը այն բախ սխալ, ինքը թափթփուկ է եղել, ինքը այդ ապացուցել, որ ինքը թափթփուկ է, դե հիմա գոնե կանգնի իրոք հրաապարակավ, մի հատ ներեգություն խնդրի Ռոբերտ Քոչյանից, այս մարտի 1-ի վրով, ներեգություն խնդրի Սերժ Սարգսյանից, այդ ու նկատմամբ, որ դու քո այդ կեղտոտ բաները արել ես ու ինչի՞ մանես, ներեգություն խնդրի, ասա ես սխալ եմ եղել, գոնե տենց արա, ու այդ գումարներն էլ, այդ գումարներն էլ, ոչ թե դու, ինչա մարտի 1-ին դու ես եղել, այդ խուլիգանների գլխին կանգնած, իրաց սարկում ես հերոս ու գումարներ ես տալի, ուրեմն Ռոբերտ Աբաջանի նման մարդ իրան դեպ պայթացրել է, իրանց գումար չես տալիս, նման կարգի հերոսներին, իրոք հերոսություն են արել, ոչ մի բան չես անում, իսկ ասենք խուլիկանի, որ պետության դեմ դուս են եկել, քո բանով գնացել են պետության դեմ ու բնականա պետք է, ի՞նչ պետք է անի ոստիկանները, բնականա պետք է ասենք, ընդից իրանց վրա կրակնի, իրանք պետք է իրանց վրա թեկուս հետ կրակեն, ես այն ժամանակ միշտ դետել եմ ասել, է, Անժելա ջան, ասմի, բա ոստիկանը տեն մի կրակմա, պետք է կանի նայի, ով իրան հրամանտա նոր կրակի, բա բնականա պետք է ոստիկանը կրակի, բնականա, այսինքն Նիկոլ Փաշյանը ստեղ ցույց տվեց եւս մի անգամ, որ ինքը անսկզբունքային, ինքը իր դեմ հենց գնաց անսկզբունքային մարդ է, ինքը ապացուցում է, ամենալավը այն Նիկոլ Փաշյանի ջախջախումը հենց Նիկոլ Փաշինյանը, ցանկացած խելացի մարդ դասքան, այն անմակարդակ մասամբ պարզ է, մի հատ անգիր բառ գիտեն, նախկիններն են մեղավոր, ինչ ասես էդ են ասում, բայց մի քիչ հասկացում մարդը, ասում է այսօր հասկանում ես, հասկացան, կերի կարելի դու հրգեիր հապկի շրջանակներում կը պարտականությունները կատարել, բայց գոնե տենց բաներ չխոսային, նախ եթե լիներ 2018 թիվը, Տիկին Թովմասյան, ես վստահ եմ ինքը չէ այն հաբրգած վախտ է, որ Պուտինին չէր դիմավորում, Պուտինի հետ որ հավասար այն վախ չէր ուղարկի, այն վախ չէր ուղարկի, մի հատ է կասել ժողովուրդն, որ բայց արդեն ականջը ձգել են իրա, ականջը ձգել են, խելոք ուղարկում է, հասկացան, կուղարկում ես խելոք չես էլ դարելա շելուխա կները կարտացած համար, մի օր Պուտինի տակն է պարկում, մի օր Էրդողանի տակը, մի օր Արևմուտքի տակը, մի օր Ալևի տակը, ասենց հերթով սաղի կները արտացած համար, սաղի տակը շելուխայինման պարկում է, սաղին ուզում է դուր գա, սաղին ուզում է բավարարի, հասկանում եք, էլի ուղարկել գոնե քոս նախ ճիշտ արևոր ուղարկել, այո, կը Ռուսաստանի կողմը կանեն, մենք պետք է Ռուսաստանն է մեր շահերից
չենին ոչ թե պանթուրկիզմը, բայց գոնե քո սկզբունքների դեմի գնա, հա հիմար, կամ դեմես գնացեք քո սկզբունքներին, հել հիմա գոնե ասա ես սխալ եմ եղել, համ 2008 թվին եմ սխալ եղել, համ 2018 թվին եմ սխալ եղել, կներեք համ Սերժ Սարգսյան, համ Ռոբերտ Քոչարյան, կներես որ քեզ էլ տարի այդքան նստացրեցի, գլխիդ ուզում էի սարկեի, բայց ելի չկարեցա, հասկանու՞մ եք այս իրավիճակն այս տղաների մասին իշխան։ Տղաներին ազատություն եմ մաղթում, իրաց ցավը տանեմ, բոլորին ազատություն, Գարնիկ Իսակուլյանին էլ, Աշոտ Մինա, քաղ բանտարկյաններին, Աշոտ Մինասյանին էլ, դեր խոսացել եմ ձեր մոտել, Նարեկիս էլ Մանտաշյան, Քասախի Արուն, բոլորին, Մամիկոն Ասլանյանին, Արուշին, ինչքան քաղ բանտարկյալ կա, բոլորին ես ազատություն եմ մաղթում, ազատությունը հաղթանակով ունելու է այս տարի։ Մեկ էլ երեք դիտակետից էլ եմ ասես, տեղից էլ եմ ուզում ասեմ, Գաղութում ինչքան լավ աղբերներ ունեմ, ընկերներ ունեմ, բոլորի դիմում եմ։ Մեր աղբերներին լավ դիմավորեք, տղեր ջան, իրանք արժանավոր մարդիկ են, իրանք արդարության ու ճշտի համար պայքարող մարդիկ են։ Աղբերներին մեր այս տղեկին լավ դիմավորեք, մեր քաղ բանտարկյալներից ում էլ որ ուր կբերեն, այդտեղի տղեկին դիմում եմ խնդրանքով, լավ դիմավորեք մեր աղբերներին։ Շատ լավ, եւ ինչ ցույց տվեց մեծ հաշուվա Ղազախստանի դեպքերը։ Ղազախստանի դեպքը էտ է պանթուրկիզմի ծրագիրն է։ Պանթուրկիզմը Թուրքիան հիմա հապրգել է, ուզում է պան արևմուտքն էլ պահում է իրան ընդդեմ Ռուսաստանը, որտեղ արևմուտքն էլ է Ռուսաստանի ուզում թույլացնի։ Եթե պանթուրկիզմը հաղթես, դա Հայաստանի ոչնչացումն է։ Մենք պետք է պայքարենք դրա դեմ, Ռուսաստանն էլ պետք է պայքարի, բնականաբար մենք պետք է այդ հարցում կանգնացնենք Ռուսաստանի կողքը, բայց ըստեղ պանթուրկիզմի բերած իշխանությունն է։ Այդ նույն ուժերն են բերել ստեղ Նիկոլ Փաշինյանի, նույն ուժերը։ Նորից եմ ասում, 2008-ը ուրիշ է, իսկ սա ստեղ բերել է իշխանության Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, ու 2008-ին էլ միգուցե հենց այդ պանթուրքիզմի, այդ թուրքական այդ ուժերն էին, որ Նիկոլ Փաշինյանին ներդրեցին, որ ինքը սադրին է, տանի արյան, որովհետև Տիկին Թովմասյան ջան, եսի ասեմ, բայց չվիճենք, 2008 թվից եթե չներ այդ բախումը, մենք հաղթած էինք դուսկալու, աշխարհը դեր մի կողմում ըլնում էր Սերժ Սարգսյան նախագահ հզոր, մի կողմում էլ մեր հզոր ընդդիմություն, որ էլի իմ կարգով եկեք չվիճենք, որ էլի հաղթած նախագաներ ընդեղ էլ կառավարում, այսինքն եւ իշխանությունը եւ ընդդիմությունը ծառայելու են մեր պետությանը, բայց Նիկոլ Փաշինյանը սադրեց, սարկեց մարտի 1, թուլացրեց պետությունը ու ճշտամություն մտցրեց արդեն։ Ես հիմա լիք ընկերներ ունեմ, ես ուրիշ աղբերներն են, որ մենք կռվով ենք ծանոթացել վիճաբանությամբ, անց է գնացել, մոռացել են, բայց երբ որ մարդ ա մերնում, դե արդեն ճշտամտությունը խորանում է, ու ինչքան դժվար էր հետագայում, որ Սերժը կարեցավ բերի քցի տեղում միատել հենց եւ-եւի տանի մեր պետությունը, շատ դժվար էր, այսինքն Նիկոլ Փաշինյան իր կեղտ ու ծրագիրը այդ ժամանակ էլ արեց, կարացավ սադի տանի արյան, այ այ էդ մարտի 1-ի դեմը ես միշտ ասեմ մեղավորը ինքն է, մարտի 1-ի մեղավորը գլխավոր մեղավորը ինքն է, որովհետեւ մենք մարտի 1-ից աշխարհին ցույց են տալիս, տեսեք ինչ ժողովրդավար երկիր են, այսքան թեկուզ միտինգներ են անում, խաղաղ սիրուն բանսեն, համ էդ էր երևում որպես ժողովրդավար երկիր, համ այն գլխից էլի ավիրեց պետությունը, ավիրեց ինքը 2008 թվից, նորից եմ ասում, ինքը ավիրեց պետությունը, պետությունը ավիրեց 2008-ին, ավիրեց 18-ին, վաբշե ավիրեց, ես ինքը մի հատ չարիք հա Նիկոլ Փաշինյանը, մի հատ չարիք հա, որ մեր պետության գլխին եկավ։ Ու հիմա էլ այդ պանթուրքական իշխանությունները Հայաստանում են, պանթուրքական ուծ եմ ասում։ Այդ քիչ էր Հապկին կանչում, պարզվեց չէ որ Հապկին չի էլ կանչինք Հայաստանի համար, գիտեք քիչի կանչը։ Չէ, ի դեպ ինքը ասեց, հիշում ես որ ասեց 300 մարդ կա հիմա Հայաստան, ադրբեջանցի դե չի կարող ասել, չէ՞ ճշնամի, բայց 2000-ի մասին է խոսքը, բայց ինչի՞ չի ասում։ Ավելի շատ են, հեսա ավելի են շատանում, ես ասել եմ ձեր մոտի Տիկին Թովմասյան իրա ծրագիրը որն ալնելու, հաջորդ քանելնելու գալու են Երևանը լցվեն, ալիև ասելու է ձեր մոտից ասել եմ, հայեր պտի ասեմ թողը ժողովուրդ հասկանա, հաջորդ քայլելնելու ալիևի Սյունիքից պրծավ ալիևն ու Էրդողանը, ասել եմ պտի նախկին ում որ եղել են Երևանում ապրել են, բոլորը պտի վերադառնան, մենք մեր փողերով թաղամաս էլ կսարքենք թուրքական, դուք էլ եկեք Բաքու մնացեք, հարց չկա կասի, բայց որ հայեք եթա Բաքու, իսկ թուրքերը կգան 100 հազարներով կլցվեն, թիմն էլ իրանք են ասելու, Նիկոլը կասի ասենք օրինակ մա 10,000 ադրբեջանցի ասի ապրե, ինքը կասի 200,000 ա եղե, իրան սերունդներն էլ հետը պտի գան, կգան մի քանի 100,000 կլցվեն Երևան շատ շուտով, այս մոտ մի տարվա երկու տարվա ընթացքում, դենց չէ մի 10 տարի հետո կգան կլցվեն, մի քանի տարի հետո կլինեն մեծամասնություն, մեկին էլ հիմիսեն որ ասեմ կարող է տղեկն գյուրն է մեզ կանեմ, մեկին էլ կփորձեն այդ դիտավորյալ կսարքեն, մի հատ հայք է թա վնաս կտա, մի հատ թուրքի կբռնեն կհանձնեն Ադրբեջանը, դե գնացեք տենամ էլ ինչ եք անելու, վսյո Երևանն է տվի, այսինքն շատ արագ Երևանը տալու ենք մենք, շատ արագ, եթե մնա այս պանթուրքական իշխանությունը, այո պանթուրքական, այդ ուժերն են Նիկոլ Փաշինյանի վերե իշխանության 18 թվին,
Ու այսօր նա մեր ընդդիմության երեք շատ էի կատաղած դիտակետում։ Հիմա ստեղից էլ ընդդիմության ուզում եմ մի բան ասեմ։ Երկրորդ ճակատ մի բացեք, մի տրաքեք, որ Սերժ Սարգսյանի ռեյտինգը բարձրանա։ Հել է նորից սկսել են Սերժ Սարգսյան մերժել։ Միավորվեք, միավորվեք, որ հաղթենք։ Երկրորդ ճակատ մի բացեք, թե չէ ձեզ եք ջաղջախի Սերժը կգցենք ու դրանից Իզուլ Շահելյա, Իզուլ Շահելյա Նիկոլը։ Երկրորդ ճակատ մի բացեք, միավորվեք, մենք թշնամի ունենք, որը կործանում է պետությունը։ Կարա Սերժը մի ձև մտածի, Քոչյանը մի ձև, Լևոն Տեր-Պետրոսյանը մի ձև, Վազգեն Մանկյանը մի ձև, հարց չկա, մեկը ըստեղ այս ձևը համարեք ճիշտ, մեկը այն ձև, բայց նրանք ոչ ոք էլ մեր պետության թշնամին չեն։ Իսկ Նիկոլ Փաշտյանը կործանում է, եկեք այս թշնամուց պրծնենք, հետո կդնեք ասեք, այս ծրագիրին ծավալի է, դուք գալի այս ծրագիրին ծավալի։ Մի Սերժ դեմ դուս եկեք։ Միակ մաքուր մարդու միշտ ասել եմ մի դուս եկեք, որովհետև որ դուս գաք ձեզ կջաղջախի Սերժ Սարգսյանը, կջաղջախի։ Երեկ եմ ասել, Սերժ Սարգսյանի ջեբը այնքան կոզր կա, որ կալոդի մեջ այդքան կարճ չկա, թե որը ինչ ա, չէ, ընդդիմությանն եմ ասում, ով ինչով ա զբաղվել այդ օրերին։ Նիկոլի վրով լավ ասեց, ասեց դրանից ուժեղ կոմպրոմատ, որ ժողովուրդ ասում է, այ չէ, Նիկոլի վրով չեմ ասում, ընդդիմության, ով ինչով ա զբաղվածել այդ օրերին։ Ասենք եթե կոմպրոմատները սպասում են, դու շատ մտերիմ ես։ Ասքին չի հանի ջախջախի ինդիմադիններին, ասես որը դու Նիկոլին օգնել ես։ Նիկոլին Նիկոլի, այսինքն ի՞նչ է, Նիկոլին բերեն ամենավերջի բանը անելուց էլ զապիսը հիմա ցույց տան, իրա բանը կասեն կոմիկություն անելուց զապիսը ցույց տան, կասեն էս Նիկոլը չի։ Այսինքն ի՞նչ կոմպրոմատ բերես իրա դեմ, երբ որ էս ոչխար, ժողովրդի ոչխար անասուն հատվածը, դա չի ընդունում մեկը։ Մեկը չի, ի՞նչ կոմպրոմատ անես։ Բերես տարավ ցեղասպանություն արեց, կոտորեց, սաղ ազգը կոտորեց, կսծեց, ծնկի բերեց Թուրքիայից, իրան մարդը պաշտրանից ուժեղ կոմպրոմատ։ Այն ժամանակ ինչ ենք ասում, 18 թվին դուք էլ եք ասել, ես էլ եմ ասել, կային քիչ ասողներ, կային, բայց ասում են, արա, Նիկոլը կործանելու է, տանել է սպանի սաղի, Արցախը հանձնի, Հայաստան ասում են, չի անի, Նիկոլը կհաղթի, խի Սերժն է հաղթե, Քոչարյանն է հաղթե, ասում են, ժողովուրդն է հաղթե այն վաղ։ Բա հիմա ի՞նչ ժողովուրդը չհաղթեց, բերեց կործանեց, էլ ասում են նախկիններն են եղավ։ Այսինքն դրանից ուժեղ կոմպրոմատ, այն է կոմպրոմատը կա, հանձնված Արցախը, ցեղասպանված Եռաբլուրը, կսած ժողովուրդը, կոմպրոմատ, դրանից ուժեղ կոմպրոմատ, այն ի՞նչ անի, կյանք են, Նիկոլը իրա դեմ ամենաուժեղ կոմպրոմատ էց ինքնը, սրանից ուժեղ կոմպրոմատ, երեք, որ ժողովրդին իրա տեսակին ասում է թափթփուկ, թափթփուկները փողոցով չեն, բայց դենը ասում է ես թափթփուկ եմ, էլ դրանից ուժեղ կոմպրոմատ։ Դե չի ազդում։ Չի ազդում այդ մասերին, այդ մասերին հույս դնել պետք չի, դա մարդ ասման դիմություն։ Ձեր ճիշտ քայլ, մի տրաքեք Սերժի ռեյտինգը, որ բարձր է, կարևորը Նիկոլինը չի բարձր։ Միավորվեք, մի Սերժ մերժեք, սկսել են էլի սաղ Facebook-ը Սերժը մերժում, այս պայն, Նիկոլին թողնել Սերժը մերժում, թե ինչ ա Սերժի ռեյտինգը բարձացել ա։ Վա, դա որ բարձացել ա, թող Սերժի ռեյտինգը հեռնի, Քոչարյանինը հեռնի, այն մեկյանը չեմ ասում, որ Անժելայից վախում եմ, աննը չեմ տալիս, թող ինձ ռեյտինգը հելնի, ոչ թե չէ չարիքի Նիկոլի արա, վատա որ Նիկոլին անգմա, այդ մեր հերոսներից մեկին է հելմա, վատա, հելել եք Սերժը կվերջում մինչև իմ արա, ու նորից եմ ասում, երկրորդ ճակատ մի բացեք, ջաղջախեք, ծենք ենք ում ձեզ, Սերժը կանի ասեց, դու Նիկոլի ճաղջախի, դու Նիկոլի ճաղջախի, այդ եմ ասում, իրանք են երկրորդ ճակատը բացում, երկրորդ ճակատը դու, համի ես խեպտիս, ես երկորը կատաղած են ձեր վրեն այլ, որ թե Նիկոլի, խի, Նիկոլի դու պոչը բռնի, Իվանի պոչը բռնի, Իվանի պոչը բռնած ա, Իվանին ես տարի նարելու են, եթե ընդդիմություն իրան ճիշտ պայի, եթե ընդդիմությունը չշեր, ասում են Սերժ Սարգսյանի տակ ա պոչը, ասում ենք ինձ սեղմի, ամեն հետ են ասում, ասում ինձ սեղմի, այո, ինձ սեղմել է ու ջարդելու ա Սերժ Սարգսյան, եթե չխանգարեք, որ 18 թվին, Դավիթ, ո՞ր ցեղասպանությունից հետո, մի ցեղասպանություն արեց, էլի պիտի անի նոր, Անժելա ջան, հիմա ի՞նչ ա պետք, որպեսզի հեշտանա հաղթելը Նիկոլին, պիտի կան միավորվեն, է հելել է Սերժին, մերժում ի՞նչ ա, Սերժի ռեյտինգը բարձր, դուք այդ պատահական մարդիկ եք, չէ, պատահական չեն, լուրջ արշավասք, պատահական մարդիկ են, ուղղակի դու քանի որ շատ ես շփվում Սերժ Սարգսյանի թիմի հետ, ասա այնտեղ մարդիկ կան նուրուկավոր, մյուս թիմերին են բան ասում, թող չասե, մեր մոտ, չէ, հանրապետականը ամենակարճ չափավորը ճիշտ իրան պայլան հանրապետականներից են, հանրապետականի բան չեն ասում, Սերժ Սարգսյանի բան չեն ասում,
Բայց ասենք այն մյուս թիմին ընդդիմության ամբողջովին ասեն, այդ ասողները, չէ, ասողներն էլ են սխալան, եթե ասեմ, բայց հանրապետականը հաստատ էտի մի կապեք, հաստատ մի կապեք, հանրապետականը իրան միշտ ճշտապային ընդդիմության նկատմամբ, հանրապետականի թիրախը եղել ամենակ Նիկոլ Փաշինյանը, քանի որ Սերժ Սարգսյանին բոլորը լսում են, Սերժ Սարգսյանը ասա, թող ասի, նման բան չանել։ Սերժ Սարգսյանը ամենալավը գիտի, որն է ճիշտը ու ինքն էլ ասել է ինչ պետքա ու սաղել իրանց ճիշտ են պահում։ Մի արեք։ Չեն անում, հանրապետականը կակրած չի անում։ Կակրած չի անում հանրապետականը։ Բանեցյանի հետ հիմա հաճախ է, չէ՞ սուրճ խմում հացով։ Երևի, ախ, Բանեցյանը մեր լավ գեներալներից է, ի՞նչ է։ Բանեցյանը, չի ասում կանգ առ, ահա, թող Բանեցյանի նման ասի կանգ առ։ Հա, ի՞նչ էր անում, Արթուր Դանելյան, կանգ առ։ Կարո՞ղ է ասել։ Արթուրն է կա, դե Արթուրը ի՞նչ կա, հանրապետականն էդ ի՞նչ կապ ունի Արթուրի։ Սերժ Սարգսյանը բոլորին կարող է ասել։ Դե որ ասել է նա իր դեմ կասել մի արեք, էլի։ Հենց իր դեմ, իրան այդքան ասում է, բայց սրանց ով ասի։ Սրանց ով ասի, այս որ Սերժի դեմ խոսում են, իրանց ով ասեք, թե թող լռեն, երկրորդ ճակատ չբացեն մեր համար։ Չեմ ասել էստեղ, չեմ ասել։ Աս դու ասել ես, իրոք չէ, իրոք ասել ես, կանջերը ասել ես, բայց նաև քանի որ Արամ Հարությունյանին ասեք, Արամ Հարությունյան ջան, հիմա ստեղից ասեմ, իմ կոմից շատ հարգված Արամ Հարությունյան ջան, իրոք Արամ Հարությունյանի շատ եմ անում, խելացի մարդ։ Բայց Արամ Հարությունյան ջան, այն գեներալ Սերյան Սարյանի ասած, հենց դու կոյ մասային հասկացանք, դու գրագետ մարդ, ֆիզմաթը գերազանցով ավարտած մարդ, հազար տարվա քաղաքական փորձ ունեցող նախագահի տեխնատես, միշտեղ ես իրան միշտ հետևել եմ ինձ ժամանակները, այդ ձևի մարդ, դու կայնել էր Նիկոլի կողքը, մի Սերժն ա մի հավա, Սերժն ա բերել Նիկոլ, հիմա ասա Արթուր Դանելյան ջան, դու գրագետ մարդ, հիմա իրան ասա, Արթուր Դանելյանն էլ լավ տղա, իրան էլ եմ ասում, Արթուր Դանելյան ջան, արի ընդհանուր պայքար, մեր թիրախը Նիկոլն ա, վսյո։ Է Արթուրը ելի եղա ակտիվ, ակտիվ։ Նույն էներգիա, ոնց որ ասեցիր Արամ Հարությունյանին, նույն էներգիա, ասա Արթուր Դանելյան, ասա Արթուր Դանելյան ջան, Արթուրն էլ մեր ընկերն է, լավ տղա։ Արթուրն էլ լավ տղա։ Նույն էմոցիա, ոնց որ Արամ ասում են, նույն էմոցիա, ասում են, միավորում ենք Արթուր ջան, ախպերներ ջան, բոլորս պետքա միավորվենք, մեր ընդհանուր թիրախը, մեր ընդհանուր թիրախը Պան Թուրքիզմն է, որի ներկայացուցիչները ստեղ Նիկոլ Փաշինյանն է։ Իրան պետքա վրընդենք, երկրորդ ճակատ պետք է միավորվենք բոլորը իրար, վսյո, այսքան բան։ Բոլորս պետքա միավորվենք իրար, ու այս պայքարը պետքա կոորդինացնի Սերժ Սարգսյանը, վսյո։ Հանձնարարեցինք, որ Դավիթը Լիա Բերան կոչ արեց Արամ Հարությունյանին, կես Բերան Արթուր Դանելյան։ Հա։ Որտե՞ղ Արթուր Դանելյանը։ Ես նա չեմ եք տեսել թարզման խոսքը։ Ինչ կապ ունի դու Արամ Հարությունյանին։ Որտե՞ղ Արամ Հարությունյանը սաղը ստեղից գալիս է խոսում այ իրոք ներմիս ասում։ Դավիթ, նա եկել իր էջում ա։ Հասկանում եմ, եթե ուզում ես ներմել։ Գիտական մարդ է, գիտխելացի մարդ է, 100 տարվա քաղաքական գործ մարդ է։ Դու ես այ Արամ Հարությունյան ջան, այ ցավը տանեմ։ Դու չէիր կանգնած Նիկոլի կողքը։ Սերժն ամի, դու գիտական մարդ որ սխալվել ես։ Այ եւ անգլերեն տարերով հավակում ես Արթուր Դանելյան, որպեսզի ներվը տեղը լինի։ Եխի միապել դեմ։ Ինչևէ, քանի որ թեման մարտի 1-ի ինչ կոչ ես անում Քլոյանին։ Քլոյանը Փողը վերցրեց, հա։ Ես դա ի՞նչ կոչ անեմ։ Դա նստած անդատանը։ Տղամնի կորցած թող ողորմի լինի իր տղուն, անկախ ամեն ինչից, լույսիչն իր տղու Շիրիմին, բայց իրան ես մենակ կասեմ ամուտ քեզ, որ գնաց են, այդ հիմա չեմ ասում, միշտ եմ ասում, որ կանգնել ես տղու, տղու ով տարավ փուրը տվեց Նիկոլ Փաշինյանը։ Քու մեղավորությունը եղել է Նիկոլ Փաշինյանին ու իր տղուն ի՞նչ ասեմ։ Ա գումարը պիտի Նիկոլը չտար։ Գումարը պիտի Նիկոլը չտար իրանց, այս սկզբից եմ ասել։ Այդ գումարը թող տա մի հատ կրված հերոս տղու, Ռոբերտ Աբաջանին տար։ Ռոբերտ Աբաջանի ման տղեկին տար։ Թեկուզ սովի մատնված քաշակ։ Անժելա ջան, ինչքան կարաս, դու մի կարաս այդ գումարը ոչ են կարաս սա զովացնել։ Դա ինչքան կարաս այդքանին տուր։ Բայց գոնե կտեն, որ լսես ասես մի հատ զոված են ընտանիք են տվել, հաստատ չես ասի խի են տվել, բախի չեն էս մեկին տվել։ Բայց ինվալիդներին տուր ոտի հան, որ գնաց են դե բանին արել։ Ոչ թե տուր խուլիգանին, որը հայելելա պետության դեմ։ Նրանք խուլիգաններ են եղել։ Պաստորեն արձանագրեցինք, որ Դավիթն ասաց մարտի 1-ի 10 մահացածները խուլիգաններն են։ Բացի միլիցեք, ոստիկանները պետությունով պահելան, նրանք չէ։ Մնացածը խուլիգաններ են։ Նորից է ասում, մահացածի հետևից չեմ սիրում խոսամ, ողորմի իրանց, բայց խուլիգանությունը նաև մահացել։ Շատ պիտի հրապարակային ներողություն խնդրի Ռոբերտ Քոչարյանից։ Ինքը շուտ պիտի ներողություն խնդրի։ Այո, եթե, այո։ Շնորհակալություն Դավիթ, մենք շնորհակալ ենք ուրիշ եթերում աշխատել, ես պիտի խնդրեմ ձեր տեղը զիջեք Թաթուլ Պետրոսյան։